Հետ միջորդի ժամը 4-ն է, ֆյուչերին կներկայացնենք հայերեն լուրերով հաղորդումը և կսկսենք խորակիրներով։ Դակնաբը կխորանա պայմանակրային պաշտոնյաներուն և ուժանյութի նախարարության միջև։ Դամասկոս Դաեշի հարցով պատրաստ է համագործակցելու արևմուտքին հետ։ Իրանի արտաքին գործոց փոխնախարարը գայցել է Սեուդական Արաբիա։ Ելեկտրագանության հաստատության խնդիրները կշարունակվին, պայմանակրային պաշտոնյաները իրենց գործատուլի և բաց նստածույցը կշարունակեն հաստատության կենտրոնադեղի շրջափակին մեջ։ Անոնք այսօր փակեցին հաստատության դռները ամենօրվա պես, նույնիսկ թիմեցին ինքնահրգիզումի փորձերը։ Պայմանակրային պաշտոնյաները նստածույցին զուգահեռ ժողով մքում արվեցավ ուժանյութի նախարարության մեջ, որմէ ետքայդարարությամբ հանդես եկավ աշխատանքի նախկին նախարար Սելիմ Ջրայսատին։ Ան ներգայացուց պայմանակրային պաշտոնյաներու գարքավիճակի օրինական պատկերացումը և զարմանք հայտնեց պաշտոնյաներու պահանջներու նկատմամբ։ Ջրայսատի նշեց, որ դրամապանական չէ կորս դրամատրել բոլոր պայմանակրային պաշտոնյաներուն, որովհետև այդքան մեծ տիվի գարիք չգա։ Ջրայսատի նաև տադաբարդեց պայմանակրային պաշտոնյաներուն ամենօրյա նստացույցը, ճամփաներ պագելու երևույթը և նշեց, որ պաշտոնյաները գրագի հետ կխաղան։ Պայմանակրային պաշտոնյաները շուտով հագաթարցեցին և մամլո ասուլիս մտվին։ Անոնք տադաբարդեցին նախկին նախարարին հայդարարությունները և սպառնալիքները, գոչուղեցին զերծ մնալու հարամվանական անպաստանություններն։ Պայմանակրային պաշտոնյաները գարչածություն հայտնեցին իրենց իրավունքներուն և պահանջներուն, նաև նախկին նախարարը պատասխանատու համարեցին պաշտոնյաներու հետ որևէ հավանական փախումին։ Հաղորդակցությանց միջոցներու նախարար Բուտրոս Հարբդվա մամլո ասուլիսմը խոսելու համար հերացայնային և համացանցային ծառայություններու խնդիրներու մասին։ Ան նշեց, որ տեսակցություն ունեցած է համաճիճային Ալֆա և Թաչ ընկերություններուն հետ ու քննարկած է արգա խնդիրները և քաղաքացիներուն առօրյա հաղորդակցությունները թույլատրելու միջոցները։ Հարբ նշեց, որ զույգ ընկերություններուն հետ համաձայնած է խնդիրներուն մասին դեղեկագիրներ մշակել և մասնակիտական ժողով մքում արել լուծումներ գտնելու համար հարցերուն։ Հարբ նաև նշեց, որ փողոքներու արձագանքման գրասենյակ մը պիտի փանա նախարարության մեջ, եթե առնչակից հաստատությունները չպատասխանեն քաղաքացիներու ամենօրյա փողոքներուն։ Ներքին գործոստ նախարար Նուհե Դլմեշնու այսօր Արավոտյան այցելեց Ռաֆիել Հարիրի անվան Բեյրութի միջազգային օդագայան, ուր տեսակցեցավ ապահովական և վարչական բարձրաստիճան պատասխանատուներու հետ քննարկելու համար օդագայանի ապահովական խնդիրներն ու վիճակը։ Մեշնու իր մասնակցությունը բերավ փոխհատրության և հանրօգուտ աշխատանքներու նախարար Ղազի Զայթերի գլխավորած ժողովին, որուն ներկա էին օդագայանի ապահովական պատասխանատուները և քաղաքացիական օդանավորդության վարչության բեդերը։ Զայթեր ժողովին ընդացքին շեշտեց ապահովական գարույցներուն միջև համակորձակցությունը զարգացնելու կարևորությունը, պահպանելու համար օդագայանի ընդհանուր անվտանգությունը։ Բերութի մոտ ռուսիոտեսպան Ալեքսանդր Զասպիկին տեսակցեցավ ներքին գործոստ նախարար Նուհե Դլմեշնուի հետ և անոր փոխանցեց Ռուսիա այցելելու պաշտոնական հրավերմը։ Մեշնու պատրաստագամություն հայտնեց ընդառաջելու այդ հրավերին և Մոսկվա այցելելու։ Տեսակցության ընթացքին նախարարը և ռուսիոտեսպանը արձարձեցին Լիբանանին դրամատրված սեուդական նյութական օգնությունը և զենք ու զինամթերք ապահովելու առումով ռուսական կողմին ներկայացնելիք հավանական թյուրությունները։ Տեսպան Զասպիկինի համաձայն Լիբանանյան բանակին օգնություններ պետք է դրամատրել առանց նախապայմաններու։ Տեսպանը նաև նշեց, որ զենքերու և սարքերու տեսակներուն մասին հավելյալ քննարկումներ դեղի պիտի ունենան լիբանանցի և ռուս պատասխանատուներու հետ։ Սուրյո կառավարությունը շեշտեց Դաեշի թե մոտային արձակումներ կործելու բարակային իր հետ համակորձակցելու կարևորությունը։ Արդաքին գործոստ նախարար Ուալիդ Մուալլեմ դվավ մամլո ասուլիսմը, որուն մեջ մեկնաբանեց սուրիական հողերուն վրա գտնվող ծայրահեղական իսլամիստները թիրախնդրելու ամերիկյան առաջարկը։ Ըստ Մուալլեմին, օտային հարցակումները բավարար պիտի չլան գործանելու համար իսլամական պետություն կազմակերպությունը, որ իր դիրաբեդության տակ առած է սուրիական և իրաքյան ընդարձակ տարածքներ։ Նախարարը շեշտեց շրջանի պետություններուն համակորձակցությունը կորձատրելու համար ահապեկչության թեմ պայքարի մագի նոր բանաձևը։ Անոր խոսքով անհրաժեշտ է հետախուզական դեղեկություններ փոխանակել Դամասկոսի հետ, որ պատրաստ է համակորձակցելու շրջանային և միջազգային գոմերուն ներառյալ Ուաշինգտոնի և Լանդոնի հետ հանուն ահապեկչության թեմ պայքարին։ Մուալլեմ շրջանային գոմեր մասնավորապար Կատարը անուղագիորեն անպաստանեց Դաեշ կազմակերպության զորակցելու հանցանքով։ Անոր խոսքով Սուրիա քերիշխանի երգիր է, ուստի որևէ գործողություն պետք է համագարկվի իշխանություններուն հետ։ Նախարարը վերստին նշեց, որ հագամարդությունը գլուծվի սուրիական ասկային երկխոսությամբ և ահապեկչության թեմ պայքարով։
American Congressi Hanrapetakan Gusaktsutyan antamnere gochugetsin pazmatsnelu american hartsagumnere islamagan bedutyun gam Daesh gazmagerbutyan tem Suryo yev Iraki mech. Kongresaganere nakhaka Barack Obama nampastanetsin american abahovutyun anvdankelu yev american hogerum vra havanagan hartsagumnere chganharkilelu hantsankov. Zeragudagan John McCain puran hartsagum kordzets Obama-i vra yev zayn anpastanets Daesh-i hartsov hstak razmavarutyun mech chunenalu hantsankov. McCain նախագահային հետ գոչ ուղեց հավելյալ չանք տապել և Դաեշի թեմ բայկարիլ։ Նաև բահանջեց ամբողջական ռազմավարությունը մշակել միջին արևելքի մեջ ՀԱԳ-ը ահապեկչական գործողություններ իրականացնելու համար։ Իրաքին օրանշանակ վարչապետ Հայդար Աբադի դիմակրավել նոր գարավարության գազմության գծով լուրջ խնդիրներ։ Նախարարած խորհուրդ գազմելու ժամկետը գսպարի շուտով սեպտեմբերի 10-ին։ Աբադի խորհրդարանական խմբակցություններուն գոչ կուղե հանձնելու նախարարական տեղնածուներու անունները։ Աննա եւ գքննարկե գարկմը խմբակցություններու ներգայացուցած առաջարկները զինված ուժերու դնորինման եւ ապահովական նոր գարույցներու գազմության գծով։ Աբադի նշեց, որ իրաքյան հրաբարակներեն միլիցները եւ աբորինի զինյալ գազմագերբությունները պետք է հերացնել։ Անհայտարարեց, որ Իրաք առաջի գահանկարվանին պիտի ամրապնդե իր հարաբերությունները եւ համագործակցությունը շրջանային եւ միջազգային ուժերուն հետ։ Իրանի արդակին գործոց նախարար Մոհամմադ Ջավադ Զարիֆ մինչ այդ շարնագեց իր իրաքյան շրջակայությունը և Նաժավ քաղաքին մեջ տեսակցեցավ գրոնական պատասխանատուներուն հետ։ Միացյալ Նահանգներու փոխ նախագահ Ջո Բայդեն իր գարկին կարևորեց քրդական Փեշմերգայի հաղթանակները և զորակցություն հայտնեց Դաեշին դեմ գրվող քյուրդ ուժերուն։ Գազայի մեջ կշարունակվին իսրայելյան օտային արձակումները և պաղեստինյան հրթիռ արձակումները։ Բանակցություններուն առումով եգիպտական կողմը կշարունակե հաղորդակցիլ յուրաքանչյուր առնչագից կողմի հետ երկարադև զինաթաթարմը հաստատելու համար։ Այս կապակցությամբ պաղեստինյան կողմը կսպասի եգիպտական վերջնական պատասխաններ զինաթաթար հաստատելու, իսրայելյան բաշարումը վերացնելու և մարդասիրական օգնություններ Գազա հասցնելու կապակցությամբ։ Համասի ղեկավար Խելիդ Մշալ ողջունեց պատերազմին վերջ դնող և պաղեստինյան պահանջները իրականացնող որևէ միջնորդություն։ Համասի Ազդին Ալ-Կասեմ զինյալ թևը մինչ այդ հայտարարեց, որ դիրաբեդած է իսրայելյան անօտաչու թռչող սարքի վրա Շուժայի ատաղամասին մեջ։ Գազայի մոդագա բնակավայրերեն հերացան քանի մահարյուր ընտանիքներ, մինչ պաղեստինյան հավելյալ հրթիռներ ընկան իսրայելյան շրջաններուն վրա, բաջարելով նյութական վնասներ։ Իսրայել մյուս կողմեն սպառնաց սպանել Կասեմի հավելյալ ղեկավարներ։ Իսրայելյան օտուժը նաև հարվածեց Ռաֆահի սահմանային անցագետը, իսկ Գազայի հյուսիսային շրջանին ուղությամբ կատարված հրթիռ արձակումներու զոհը կացին 3 պաղեստինցիներ։ Տեհրան հակատարձելով իսրայելի կողմը իր դարած առակված լրտեսական անօտաչու թռչող սարքին սպառնաց զինել պաղեստինցիները Գազայի եւ այսօր հորդանանի մեջ, իրենց վերաբահելով նաև իսրայելյան այս քայլին հակատարձելու իրավունքը։ Այս մասին հայտարարեց Իրանի իսլամական բաղակակունթի օտային ուժերու հրամանատար Ամիր Ալի Հաջիզադեն։ Նշենք, որ Իրանի հեղափոխական բաղակակունթը 3 հայտարարած էր, որ իր հակաօտային պաշտպանության ուժերը վար առած էին սիոնիստական վարչագարկին պատկանող լրտեսական թռչող անօտաչու սարկմը Իրանի օտային տարածքին վրա։ Լրտեսական թռչող սարկը փորձած էր ներթափանցել Նատանզի շրջան, ուր գտնվի յուրանիումի հարստացման հյուլիական ձեռնարկություն։ Ուշակրավ է, որ 2011-ին Իրան նույնպես հայտարարած էր երկրի տարածքին ամերիկյան RQ-170 լրտեսական սարքի գործանման մասին։ Վաշինգտոն Թեհրանեն պաշտոնապես պահանջած էր վերաթարցնել զայն, սակայն Իրան մերժած էր։ Իրանի ֆերս լրադու գործակալությունը մինչ այդ հայտարարեց, որ արտաքին գործոց նախարարի դեղակալ Հուսեյն Ամիր Աբդուլլահյան գուղվի Սեուդական Արաբիա, ուր կգնգալվի, որ ան դեսակցություն ունենա արտաքին գործոց նախարար Սաուդ Ալ-Ֆայսալի հետ, քննարկելու համար երկկողմանի հարաբերությունները և շրջանային խնդիրները, ներառյալ Իրաքի, Սուրիո և Գազայի հարցերը։ Այս կհամարվի Իրանի և Սեուդական Արաբիա միջև բարձրաստիճան դեսակցությունը վերջին տարիներու որոշակի սարեցում են ետք։ Իսկ այժմ գանցնենք ծանցումային դատարի, որ մեջ է երկրաշարժ Պերուի և Կալիֆոռնիա մեջ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյան այցելեց Միասին երիտասարդական շարժումին կողմեն կազմակերպված Միասին 2014 համահայկական երիտասարդական գրթական հավաքի վրանային ճամփար։ Հանրապետության նախագահը շրջեցավ ճամփարի տարածքը, զրուցեց հավաքի մասնակիցներուն հետ և պատասխանեց երիտասարդները հետաքրքրող հարցումներուն, որոնք կվերաբերին Հայաստանի արդակին քաղաքականության, ներկա մարդահրավերներուն, երիտասարդական հարցերուն, պաշտպանության և շարքը այլ նյութերու։ Մասնավորապար Հայաստան-Թուրքիա հարաբերություններուն անոնց հերանգարին
Եվ բաշտոնական Երևանի թիրքորոշումին վերաբերող հարցումի մը պատասխանելով նախագահը նշեց, որ Հայաստան հրավերը ստացած է Թուրքիո իշխանություններեն մասնակցելու ընդրված նախագահի երթման արարողության եւ հավանաբար մասնակցությունը դեղի ունենա Արդաքին գործոց նախարարի մագարտակով։ Ըստ նախագահ Սարգսյանի, Հայաստանի Հանրապետության Արդաքին գործոց նախարարը պիտի դեղեկանա նաեւ, եթե Թուրքիո նախագահը կպատրաստվի հայոց ցեղասպանության 100-ամյակին այցելելու ձիձեռնագաբերդ եւ իր աչքերով տեսնելու մարդկային հոծ երթը, որ դաստամյակներու ընթացքին գավելնա։ Իսկ պատասխանելով, երբ պիտի փացվի Հայաստան-Թուրքիա սահմանը հարցումին, նախագահ Սարգսյան պատասխանեց, Հայաստանի ցանկությունն է, որ օր առաջ այդ սահմանը փացվի։ Հայաստանի եզդիներու Սինջար միությունը հայտնեց, թե Հայաստանի գարավարութենեն միայն մեկ սպասելիք ունի՝ արդոնել Իրաքեն եկող իրենց ասկագիցներուն անարգել մուտքը Հայաստան։ Եզդիներու ասկային միության անդամները շաբաթավերջին հանդիպում ունեցան Հայաստանի ասկային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովի հետ։ Շարմազանովը անընդունելի համարեց 21-րդ տարուն ասկային եւ գրոնական անհանդուրժողականության պատճառով եզդի բնակչության հանդեպ իրականացվող զանգվածային բռնությունները։ Անվստահեցուց, որ Հայաստանը իր հնարավորություններու շրջակի ձեն ներս պատրաստ է աջակցելու եւ սադարելու բարեկամ եզդի ժողովրդին։ Ագնարգելով նշյալ հանդիպումին, Սինջար միության ղեկավար Բորիս Մուրազին հայտնեց, թե իրենք կսպասեն Հայաստանի գարավարության շոշափելի քայլերուն, ուղված Իրաքի մեջ թեժ մարդերու մեջ ապրող եզդիներու եւ ասկագիցներու Հայաստան տեղափոխելու խնդիրի լուծման։ Մենք ասինք, որ մեր գազմագերբությունը ունի որոշակի գումար Իրաքի եզդիներու տեղափոխման եւ Հայաստանի մեջ բնակության վայրերու դրամատրման համար։ Հայաստանի Հանրապետության միակ պահանջը այն է, որ անհրաժեշտ քայլերու ձեռնարկվի, որպեսզի սահմանին վրա որևէ խնդիր չհարաճանա, ասավ Մուրազին։ Պերուի հարավային Տամբու շրջանը 3-7 ռիխտեր աստիճանի ուշնությամբ երկրաշարժը հարվածած է։ Ավերվածություններ եւ զոհեր չեն արձանագրված։ Սակայն Կալիֆոռնիա մեջ տեղի ունեցած երկրաշարժին հետևանքով դժվարներուն թիվը ասած է 170-ի, ձանր վնասվածները ստացած են առնվազն 10 հոգի, այդ շարքին 1 երեխա։ Երկրաշարժը կնկատվի Սան Ֆրանցիսկոյի ծոցը հարվածած հզորակույնը, քառորդ տարեի վեր։ Կալիֆոռնիա նահանգի հյուսիսային շրջանի Նապայի հովիտեն 10 կիլոմետր հյուսիս-արևմտյան շրջանը հարվածած 6 ռիխտեր ուշնությամբ աստիճանի երկրաշարժը ենթագարուցվածներու վերականգնման ծախսերու առումով գրնա Միացյալ Նահանգներու տնտեսության արժել մինչև 1 միլիարդ դոլար։ Նապա քաղաքի մոտ 10,000 բնակիչ կշարունակե մնալ առանց էլեկտրամատակարարման եւ 600 դուն զրկված է ջուրի մատակարարում է։ Նահանգապետ Ջերի Բրաուն շրջանին մեջ արդագարգ դրություն մը հայտարարած է։ Հնդկաստանի մեջ այսօր արավոդյան Մադիա Պրադեշ նահանգի Չիտրակուտա քաղաքի դաջարին մոտ ամփոխին մեջ տեղի ունեցած իրարանցումի պատճառով գողկրդուկի զոհկացած են 10 ուխտավորներ։ Վիրավորներուն թիվը քերազանցած է 60-ը։ Միջատեպը տեղի ունեցած է արավոդյան ժամը 5:30-ին։ Կատմանդա դաջարի մուտքի մոտ Նորալուսնի բադվույն պարադոնի ժամանակ մի քանի հազար ուխտավորներու ամփոխ մը հավաքված էր, որում պատճառով չեն դոգացած եւ լուսված են բարանով կապված բատնեշները։ Էբոլա դենտով վարակված առաջին դեպքերը արդեն իսկ արձանագրված են Կոնգոյի Դեմոկրատական Հանրապետության մեջ եւս։ Ըստ երկրի առողջապահության նախարար Ֆելիքս Կաբանգե Նումբիի, տրական արդյունք կրանցած քննություններ վերցված են այն մարտոց մե, որոնք նախավես վարակված էին երկրին մեջ 70 հոգիի կյանք խլած անհայտ հիվանդությամբ։ Այժմ բարձված է, որ անոնք վարակված էին Էբոլայով։ Նումբի նշած է, որ վարակի նոր բարակաները դակավին համաճարակ չեն, ինչպես աֆրիկյան այլ երկիրներու մեջ, քանի որ հիվանդները վարակված են ժահրի այլ տեսակով։ Նշենք, որ տարածք, ուր բացահայտված են վարակման դեպքերը, ենթարկված են բժշկական մեկուսացման։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր գլխավոր լուրերը։ Դակնաբը գխորանա պայմանակրային պաշտոնյաներուն եւ ուժանյութի նախարարության միջև։ Դամասկոս Դաշի հարցով պատրաստ է համագործակցելու արևմուտքին հետ։ Իրանի արդաքին գործոց փոխնախարարը գայցել է Սեուդական Արաբիա։ Ֆյուչերենգը փակենք հայերեն լուրերը այսօրվան հաղորդումը եւ ցեզ հետ կլանք վաղը 4-ին։